2017-18 թվականներին պետք է թվայնացվեր մոտ 550 000 աշխատանքային գրքույկ, սակայն թվայնացվեց 270 000-ը։ Գործադրի որոշմամբ ժամկետը երկարաձգվեց մինչև այս տարեվերջ։ 2019 թվականի ընթացքում հավաքագրվել է ընդամենը 50 000 աշխատանքային գրքույկ։ Ընդդիրը հիմնականում նրանումն է, որ գործատուների հետ մեր փոխհարաբերությունները սուտ համագործակցային բնույթ են կրում, և օրենքով նախատեսված չի որևիցե մի վարչական տուժ կամ պատասխանատվություն գործատուի կողմից թվայնացման պարտականություն չկատարելու համար։ Թվայնացմամբ ստեղծվում է միասնական բազա, որով կենսաթոշակի անցնելու ժամանակ հնարավոր է առանց թղթաբանության ստանալ ամբողջական տեղեկատվություն։ Նպատակ ունեինք ջուրացնել գործընթացը, որպեսզի քաղաքացին իր հետ չբերի լրացուցիչ փաստաթղթեր, և ինչպես նաև բարձրացնել գործընթացի արդյունավետությունը, նվազեցնելով ռիսկերը կապված կեղծ ստաժի հետ, աշխատանքային գրքույկներում կեղծ ստաժի նշումների հետ։ Ամիշադյանը նշում է, այս փուլում աշխատանքային գրքույկների թվայնացման համար գործատուները պետք է աշխատակիցների աշխատանքային տվյալները փոխանցեն սոցիալական ապահովության ծառայություն, սակայն շատ ավելի մեծ է այն քաղաքացիների թիվը, որոնք ունեն աշխատանքային գրքույկ, բայց օրենքի ընդունման պահին և մինչև այսօր չեն աշխատել։ Նրանց համար ևս նախատեսվում է որոշակի օրենսդրական կարգավորում, սակայն նրանք ևս թվայնացման համար կարող են դիմել։ Եթե քաղաքացին ունի ցանկություն թվայնացնելու աշխատանքային գրքույկը, նա նույն կերպ կարող է դիմել տարածքային բաժին, բերելով աշխատանքային գրքույկը, և մենք ընդունման հասման ակտով կվերցնենք աշխատանքային գրքույկը, կթվայնացնենք, կապկաստենք վերջինիս հետ և հետ կվերադարձնենք նրան։ Ամիշրադյանը վստահեցրեց, պատրաստ են կրկնակի տեմպով իրականացնել աշխատանքը, միայն թե գործատուները գործը վերջին օրերին չթողնեն ու պատասխանատվությամբ փոխանցեն աշխատակիցների տվյալները։ Իսկ ինչ պետք է անի քաղաքացին, եթե կորցրել է դեռ չթվայնացված աշխատանքային գրքույկը։ 2013 թվականից հետո աշխատանքային ստաժի վերաբերյալ պեկից կարող է պետական եկամուտների կոմիտեից կարող է ինֆորմացիա վերցնել, մինչ այդ ազգային արխիվից, կամ եթե փորձի դիմել գործատուներին, որոնց մոտ նա աշխատել է։ Սոցիալական ապահովության ծառայության պետը չբացառեց, որ դարձյալ ժամկետի երկարաձգման անհրաժեշտություն կլինի։ Նարեվ Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։